Arginin, arginin gelir, arginin, arginin gelir. Ես ցավոք էսօր պետք է շուտով եմ այս միջոցառումը, որը ես շատ եմ կարևորում եւ որտեղ կուզեի գտնվել առաջ Եվրոպայից մինչեւ Ամերիկա։ Այսպիսով, ինչպես մենք գիտենք, Հայաստանի Հանրապետության սահմանադրության 64-րդ մասի համաձայնը, Հայաստանի Հանրապետության կողմից հրավիրացված միջազգային կառավարությունը, դա Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի բաղկացուցիչ մասն է։ Դեռ ավելի, եթե միջազգային պայմանագրերում նշված են այլ նորմեր կամ մեր պետական ինստիտուցիան մեջ, ապա գործում են միջազգային պայմանագրերը։ Այս նորմը որևէ վերապահում չի նախատեսվում։ Սակայն մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում միջազգային որոշ պայմանագրերի տրվում է ավելի մեծ նշանակություն, քան այլ պայմանագրերի։ Օրինակ, մենք որոշ տեսնում ենք, թե որքան է Հայաստանի Հանրապետության դատական համակարգը կարևորում Եվրոպական կոնվենցիան եւ Եվրոպական կոնվենցիայի վերաբերյալ Եվրոպական դատարանի կողմից տրված մեկնաբանությունները, սակայն միևնույն ժամանակ մի շարք այլ միջազգային պայմանագրեր բացարձակապես անտեսվում են։ Օրինակները երկար քննել պետք չէ, Օրուսի կոնվենցիայի օրինակը եւ Օրուսի կոնվենցիայի շարունակական անդեսումը դա բարձր օրինակներից մեկն է։ Որպեսզի հավելի պարզ լինի տեսանելի այս խնդիրը, ես ներկայացնեմ Թեղուտի հետ կապված գործի օրինակի վրա։ Ես չեմ ուզում Թեղուտի գործը դարձնել քննարկման առարկա, որտեղ ինքը շատ ծավալն է եւ հազիվ է տեղավորվում այս կոնֆերանսի սահմաններ, բայց որպես օրինակ ներկայացնեմ, թե ինչ մեխանիզմներ աշխատեցին են գործի քննության ընթացքում։ Բնապահպանական հասարակական կազմակերպությունը ներկայացրեց այցելում վարչական դատարան եւ իթիվս այդ փաստերին նշեց, եւ իթիվս այդ փաստերին նշեց, որ Թեղուտի անկավայրի հետ կապված որոշումները Հայաստանի Հանրապետության իրավասում արմիներն ընդունել էին Օրուսի կոնվենցիայի հաղթումներով։ Իհարկե սա միակ փաստարկը չէր, այլ բազմաթիվ փաստարկներ կան, բայց իդեալ սալին նաև հողումներ էր կատարվում այն բանի վրա, որ շահագրգի հասարակությունը ամենավաղ ուներու միասեկված չի եղել նախատեսվող կոնստիտուցիան մասին հնարավորների բավարար չափով մասնակցի հնարավորություն չի ունեցել և շահագրգի հասարակության կարծիքը հաշվի չի առնվել։ Եվ Հայաստանի Հանրապետության դեպետական դատարանները պարզապես գործը չընդունեցին քննության, հարցադրումի ընդունում ներժեցին պատճառաբանելով, որ հասարակական բնապահպանական հասարակական կազմակերպությունը իրավունք չունի դեպետական օրենքին համապատասխան դիմել դատարան, բնապահպանական խնդիրներով մենք դիմեցինք Օրուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտե, որտեղ որ երկու անգամ դիմեցինք, մի անգամ հաստատվեց, որ խախտել է շահագրգի հասարակության ամենավաղ ուներում իրազեկման այդ պահանջը, ինչպես նաև հասարակության կարծիքը պարտադիր հաշվի առնելու պահանջը կոնվենցիայի, իսկ երկրորդ դեպքում, երբ որ պարոնահարթուրդ Գրիգորյաններ ներկայացնում, հաստատվեց նաև, որ դատարանի մատչելության սկզբունքն է խախտվել։ Սակայն այն ամենայնիվ, թեև դա հաստատվեց Ռուսի կոնվենցիայի մեկնաբանության իրավունք ունեցող ամենաբարձր ապացիանում, այսինքն համապատասխանության կոմիտեում, այնուամենայնիվ մեր պետությունը իդեմս դատարանների շարունակում է կրկնել նույն սխալը։ Ճիշտ նույն պատճառաբանություններով դրանից հետո արդեն մերժվեց Ամուրսարի վերաբերյալ հայցադրումի ընդունումը։ Ճիշտ նույն արտահայտություններով, ճիշտ նույն հողումներով Հայաստանի Հանրապետության դատարանները առաջին հայցանից մինչև վճռաբեկ մերժեցին
շահագործի հասարակության ներկայացուցիչի հայցատումնի ընդունում այն պատճառաբանության, որը խնդիրը անմիջականորեն չի շոշափում նրա շահերը։ Մենք այսօր ունենք խնդիր ոչ այնքան նրա վերաբերյալ, որ միջազգային պայմանագրերը արդյոք պիտի կիրառվեն Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ, այդ հարցը սահմանադրությամբ արդեն ուղղված է վաղուց արդեն ուղղված է։ Մենք ունենք իրավակիրառ պրակտիկայի խնդիր նախ և առաջ, և ունենք մի ավելի երևի գլոբալ խնդիր, որ շատ դեպքերում մեր դատարանները առաջնորդում են ոչ թե օրենքով, միջազգային պայմանագրերով կամ կոնվենցիաներով, այլ նպատակահարմարությամբ։ Տեսեք, մեր դատարանները անհետևողական են նույնիսկ իրենց սխալների մեջ։ Երկրորդ թեմուտի գործով մերժվեց հայցատյունի ընդունումը բնապահպանական հաստատման կազմակերպության, հայցատյունի ընդունումը մերժվեց, որ այդ կազմակերպության շահերը չեն շոշափվում, բնապահպանական խնդիրների ընթացքում, քննարկման ընթացքում նույն ձևի մերժվեց ամուսարի հետ կապված հայցատյունի ընդունումը։ Միաժամանակ այդ երկու իրադարձությունների առանցում մենք հիշում ենք կար ուրակի չէ, մաշտոցի ուրակի խնդիրը, այնտեղ էլ փոքրիկ դիմեցին դատարան պատգամավորների, բայց նրանց հայցադրումի ընդունումը չմերժվեց, հայցադրումը ընդունվեց պետության, նույնիսկ մի քանի դատական իստեղով, մինչև որ պետությունը ինքը իր սխալը փոխեց ուրակի նախատեսվող գործունեությունը դադարեցրեց։ Կրտելում եմ, մեր դատական արձանները անհետևողական են նույնիսկ իրենց սխալների մեջ, եթե խոսքը վերաբերվում է այս հարցերը։ Ավելի ընդհանուր դատողություն, մենք տեսնում ենք, որ անընդհատ ընդունվում են բնապահպանական օրենքի վերաբերող որոշումներ, ու մենք տեսնում ենք, որ մեր հասարակությունը, մեր քաղաքացիական հասարակությունը գնալով ավելի ու ավելի ակտիվ է դառնում, ավելի ու ավելի պահանջկոտ է դառնում, ամենալավ իմաստով է բարի։ Մարդությունը չի հորինել ավելի լավ ճանապարհ այսպիսի դժգոհությունները քննարկելու ու լուծելու համար, կամ դատական ճանապարհ է։ Մենք պիտի լավ պատկերացնենք, որ ընդհանրապես գոյությունի երկու ճանապարհ։ Եթե կա հասարակական դժգոհություն, կա երկու ճանապարհ։ Կամ այդ դժգոհությունը պիտի մի դատարաններ և քաղաքակիրթ եղանակով այդ անձանց հնարավորություն տրվի այս դժգոհությունները բոլորը ներկայացնեն դատարան, քննարկման առարկա դարձնել հրապարակային քննության ընթացքում և արդարացի լուծում տրվի այդ դժգոհություններին, կամ այդ դժգոհությունները դուրս են գալու փողոցները։ Երրորդ տարբերակ գոյություն չունի։ Եթե պետությունը զրկում է հասարակական կազմակերպություններին, քաղաքացիական հասարակությանը զրկում է դատարան դիմելու հնարավորությունից, եթե չի թողնում այլ ճանապարհ, քան փողոցները, փողոցային ճիշտ արտահայտություն չէ, այդպիսի զանգվածային դժգոհության ակցիաներ և այլ։ Չի կարելի ճնշել և դատարան դիմելու իրավունքը, և զանգվածային միջոցառումների միջոցով այդ դժգոհությունը արտահայտելու իրավունքը։ Մեկ պիտի թույլ տվի։ Այսինքն պետության շահերից է բխում, առաջին հերթին հենց պետության շահերից է բխում, որպեսզի հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը հնարավորություն ստանա հնարավորին չափ շատ խնդիրներով դիմել դատարան։ Դա ոչ թե քաղաքացիական հասարակության շահերից է այդքան բխում, ոչ այդքան քաղաքացիական հասարակության շահերից է բխում, նույնիսկ որքան պետության։ Եվ այս պարագաներում պարզապես անհասկանալի է, թե ինչպես մինչև հիմա մեր պետությունը թեև արդեն միջազգային անցյալ